Ինչ ակնկալիքներ ունեք այս շարժումից? Ճիշտն ասած, եկել էի մոտիկից նախ եւ առաջ Սրբազանին հանդիպեի եւ լսելու իր խոսքը, վստահ եմ, որ նորություններ ունի, ուզում եմ մոտիկից անձամբ լսեի, թե ինչ պիտի անի։ Ակնկալիքներս վերջապես փոփոխությունների ենք սպասում, անպայման, անպայման սպասում ենք փոփոխությունների, հուսով, որ դա կկատարվի։ Իսկ ինչ կասեք այն մասին, որ իշխանականները պնդում են, որ սա հոգևոր շարժում չէ, ինչի համար են նրանց նման հայտարարությունները։ Պարզ է, նման հայտարարությունները միշտ եկել են, դա շատ պարզ է, փորձեն կապեն թե ձախ, թե աջ, թե ինչ, թե այդ կողմերին, բայց իրականությունը դա ուրիշ բան է։ Փաշինյանն ասում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29743 քառակուսի կիլոմետր, որը իրական Հայաստանի հայեցակարգն է, սակայն ընդդիմադիրները այս մասին ոչինչ չեն ասում։ Ըստ ձեզ հիմա ինչքան է մեր հանրապետության իրական քառակուսի կիլոմետր տարածքը։ Ըստ երևույթի հենց այն է, որ վարչապետը ասում է, բայց արդյոք հենց այդքանը մեր հսկողության ներքո տակ կա, թե թշնամին ինչ որ մի քանի քառակուսի կիլոմետր վերցրել է իր հսկողության տակ։ Դա պետք է պարզվի, հա, թե չէ լավ հասկանալի է, քանի քառակուսի կիլոմետրը մեր հայրենիքը, դա գիտենք, բայց այժմ այս վայրկյանին քանի քառակուսի կիլոմետրը մեր հսկողության տակ չի, դա է հարցը։ Իսկ ինչ կասեք այն մասին, որ անընդհատ այդ թիվը փոխվում է, տարբեր թվեր է ասում։ Դա շատ զարմանալի է, չէ, անընդհատ մեծացնում, փոքրացնում են ու ճշգրիտ բան չկա։ Եվս մեկ հարց, երեք ազգային ժողովի ամբիոնիստ Նիկոլ Փաշինյանը իրեն համեմատել է ՊԱՊ թագավորի հետ։ Այս մասին ինչ կարող եք ասել, ինչու է նման հայտարարություններ անում։ Չհասկացա, պարզն ասած, ճիշտն ասած, ճշմարտություն, չհասկացա ինչի է իրանք նմանացնում ՊԱՊ թագավորին, բայց դե իր խոսքն այլ ասում է, շատ նման, ասենք, ինչ անտարբերություն, թե ինչ նման խոսքեր շատ ենք լսացել նրանից, ես կարծում եմ։ Thank you.